համար, նշեմ նաև, որ օրակարգում ունենք Գերմանական միջազգային համագործակցության ընկերության և վերականգնման վարկերի բանկի տեղական գրասենյակներ հիմնելու վերաբերյալ հայտագրերի փոխանակման ձևով կնքված համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագիծը, որի ըստ էության հիմնավորումն այն է, որ Հայաստանի Հանրապետության և Գերմանիայի Դաշնային Հանրապետության միջև դեռևս 98 թվականից կա կնքված տեխնիկական համագործակցության մասին համաձայնագիր, և Հայաստանի Հանրապետությունում ակնկալվում է ստեղծել այս երկու կառույցների գրասենյակները։ Նշեմ նաև, որ հայ-գերմանական համագործակցության օրակարգը վերջին ժամանակահատվածում հատկապես բավական ակտիվացել է, առաջիկայում նախատեսվում է Արտաքին գործերի պետնախարարի այց Հայաստան, հայ-գերմանական քաղաքական խորհրդակցություններ ևս նախատեսվում են, իսկ աշնանը կլինի հայ-գերմանական միջկառավարական նիստը։ Ըստ այդմ նպատակահարմար է կազմակերպել քննարկումը այս արտահերթ նստաշրջանով։ Եվ վերջին նախագիծը վերաբերում է լիցենզավորման մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքին և հարակից օրենքների նախագծերին, որով առաջարկվում է ըստ էության հրագործական նյութերի արտադրության, ներմուծման և առևտրի հետ կապված գործունեությունը կարգավորել ոչ թե ծանուցման ենթակագործունեության իրականացման եղանակով, այլ սա տեղափոխել լիցենզավորման դաշտ՝ հաշվի առնելով անվտանգային, առողջապահական և այլ բաղադրիչներ։ Այս նախագիծը արդեն իսկ առաջին ընթերցմամբ քննարկվել է ազգային ժողովի կողմից, կարծում եմ հրատապության մասով շատ բան ասելիք չունենք, որովհետև նախագիծ իրապես կարևոր հարաբերություններ է կարգավորում, և ըստ այդմ օր առաջ այսպիսի գործունեության դաշտը, լիցենզավորման դաշտ բերել է, չափազանց կարևոր նշանակություն կունենա ընդհանուր անվտանգային տեսանկյունից։ Թերևս այսքանը հարգելի